Այս գեղեցիկ ծաղիկները նվիրում եմ բոլոր բոլորին, ովքեր հենց հիմա միացան իմ ալիքին ու նայում են իմ տեսահոլովակը. Այս հրաշք ծաղիկները, տեսեք ինչ գեղեցկություն է, նրանք մեր կյանքի, մեր օրվա լուրջ վկաներն են, ծաղիկներն էլ են, քնքուշ են և հասկանում են ամեն ինչ, սակայն չեն կարող խոսել. Գեղեցիկ օր եմ մաղթում բոլորիդ, նվիրելով բոլորին այս ծաղիկները, թող ձեր օրը երջանիկ սկսվի, պայծառ օր ունենաք սիրելիներ։ Ողջույն բոլորին, ինչպես եք սիրելիներս, լավ եք, ես շատ լավ եմ, վերջապես իմ մի քանի անգամ չկայացած հանդիպումը գործազուրկներում, այսօր կայացավ, տանից դուրս եմ եկել, եկա այստեղ, փոխվել էր նորից իմ խորհրդատուն, շատ հաճելի կիներ, շատ լավ զրույց ունեցանք, ինքը խոստացավ, որ ինձ համար շատ աշխատաժամանակով աշխատանք կգտնի, հելը տեսնենք, կգտնի, չի գտնի, մի խոսքով տպավորությունս լավ էր, ինքն էլ հաճելի զրուցեց։ Իսկպես շատ լավ պայծառ օր է, հաճելի եղանակ է, արդեն շատ թեթև եղանակ է, շոգ է, կարելի ասել, որ ինձ շատ դուր է գալիս, ես ինչի մոտ եմ կանգնել, ինձ թվում է ձայն է գալիս, հա, կանդիցիոների ձայնն է գալիս, չգիտեմ լավ եք լսում թե չէ, դե լավ, տեղս կփոխեմ, կշարունակենք զրուցել։ Այս սեզոնին քաղաքը դատարկել, լրիվ գնում են արձակուրդ, տարբեր տեղեր, քաղաքը դատարկվում է, դրա համար ես մի տեսակ աղմուկ չկա, ընդհանուր հանգիստ է, ինչ ասեմ ձեզ սիրելիներս, առավոտյան են սիրուն, տեսեք ծաղիկներով ձեզ ոնց բարի լույս ասեցի, սա էլ իմ օրվա պատրաստած է, այսօր մինչև գործազուրկները գնալը տեսեք ինչ եմ պատրաստել, շատ համեղ բաներ եմ պատրաստել։ Այսօրվա ուտեստներ թոք եմ պատրաստում, որը նախորոք թաղանթից հեռացրել եմ, դրել եմ խացախի մեջ հոտից ազատվելու համար և շատ համեղ սոուս եմ պատրաստել, կտորները լցրել եմ սոուսի մեջ, հիմա կպատրաստեմ, տեստում եք, այսպես եմ կտրել, հիմա ես երկու շերտ կանեմ այս կտորները, ալուի մեջ կթաթախեմ և կտապակեմ։ Ահա, մնում է խառնեմ և արդեն պատրաստ է։ Սիրելի հետևորդներ, այսօրվա համար այս թեթև աղցանն էի պատրաստում, կունջութը որ լցրեցի, հիշեցի, որ ես ձեզ երբևէ չեմ ասել, թե ինչպես պաշտպանել միջատներից սննդամթերքը, ուրեմն ընդամենը ֆոլգա եք այսպես ճմրթում, ճխլում և գցում տվյալ բանկայի մեջ և ամուր փակում, վերջ, երբեք միջատներ չեք գտնի այլևս ձեր բանկաների մեջ, ինչքան երկար ուզում եք պահել։ Նորից ես եմ ձեզ հետ, շատ լավ օր էր այսօր, ոնց որ Հայաստանում ըլնեի, դուրս եկա, չգիտեմ եմ ոնց պահեմ, որ վիզս սենց թեքնում եմ, սալ էր Երևան, դուրս եկա, շքամուտքով մեր կուկին հանդիպեցին, սկսեցին զրուցել հարց ու փորձանել, դու մի ասա տեղափոխում են մեր շենքը, ուզում էին մանրամասներ իմանալ, բացատրեցի, ծանոթացանք, հետքին էլ ասում, սուրճ եկը խմենք իրար, ասի, որ ես երկրորդ հարկում եմ ապրում, նում էր Հայաստանի երրորդ հարկում, այստեղ երկրորդ է կոչվում,
կատարը այգու կոմը ցույց տվեցի, բացեցի, մի խոսքով լավ հավեսով զրուցացինք, հաճելի զգացողություն ունեցա։ Հիմա գործից դուրս եմ եկել, տուն եմ գալիս, օբ նորից ցանոթ տեսա այդ դպրոցի ծնողներից մեկին։ Տեսրանք սիմ են պաշպճել, ենքան պաշպճեց եմ, իչ եմ ուզում ասեմ, այմ արդերում մնա, կարա ես կովիդով մի վանդեի կարող ավարակ եմ, մի խոսքով հավեսով զրուց արեցինք, բան արեցինք մոցոր ծանոթ էլի, կաղաքը արդեն մոցոր հաճելի էլ դարավ ես պային, դե ինչ ասեմ, ուրախ տրամադրությամ գնամ, տուն լիքը բաներ ունեմ ձեզ ասելու, կասեմ վաղը այսօր երկու շաբթի է, այսօր վլոգ չեմ դնի, վաղվա երեքշաբթի օրվա վլոգը կմիացնեմ այսօրվա վլոգի հետ ու շատ հետաքրքիր վլոգ կդառնա իմ կարծիքով։ Դե ինչ ասեմ սիրելիներս, պայծառ շատ լավ տա, հաճելի եղանակ է։ Գնում են տուն, բարձր տրամադրությամբ։ Ես ասած տուն էլ չեմ ուզում գնամ, բայց դե պետք է գնամ։ Դե առայժմ։Ողջույն, ողջույն, նորից ինձ հետ եք սիրելիներս, բարի լույս, բարի օր, բարի երեկո, բոլոր, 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 բոլորին, ովքեր հենց հիմա միացան իմ ալիքին ու նայում են իմ տեսահոլովակը սիրելիներս, շարունակվում է իմ վլոգը, այսօր երեքշաբթի է արդեն, երեքշաբթի օրը ամեզ մոտ լիլ քաղաքում ամենաշոգ օրն է հայտարարված, այսօր ջերմաստիճանը պետք է բարձրանա մինչև 32 միգուցե և ավելին, որը կարելի է համեմատել ուրիշ քաղաքների 40 և ավելիի հետ, այնպես որ մեր կլիմայի համապատասխան այսօր մեզ մոտ չափազանց շոք է, իհարկե դա ինձ շատ դուր է գալիս, ես մինչև այժմ խնդիրներ չունեմ շոք հետ կապված, դե շոք է, թեթև հագնվում ենք, կարևոր չի, խիստ ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցության տակ այդ ժամերին քայլել, մնացած ժամերին շատ հարմար է, ամեն դեպքում ես այսօր պետք է տանից դուրս գամ սիրելիներս, օրը սկսել եմ հաճելի ձևով, սուրճս խմել եմ, զրուցել եմ իմ մտերիմների հետ և հիմա էլ զրուցում եմ իմ սիրելի հետևորդների հետ, ինչպես եք, լավ եք, հուսով եմ բոլորդ լավ եք, սիրելիներս, մի փոքրիկ կարճ պատմություն ասեմ ու անցնեմ օրվա խորհրդին, ուրեմն ամանները լվանում է այսօր և այն մեծ օվալաձև ափսեն, երբ որ տոլմա է պատրաստել, դրանով նկարել էի, դա հարմար է, ասենք ընդհանուր, երբ որ ճաշում ենք, այդպես ամեն ինչը լցնում եմ, հարմար տեղավորում եմ, ամանների տեղը ինքը հարմար լվացված, դե դնում եմ, որ լվանում, տեղավորում եմ, հետո վերջում սրպիչով չորացվում, տեղավորում, ուրեմն մինչ դրեց իրեն, դե գործը շառունակում եմ, այդ լվացարանի տակից ինչ-որ բան վերցրեցի, թե դրեցի, ու այդ պայն շրխկոց լսեցի, ինչ շրխկոց, զարմանալի ձևով այդ մեծ ափսեն իր դրած տեղից, ոնց էր թռիչ կարել դեպի գետին, դեպի հատակ, երկու մեծ կտորների վերացվեց մի քանի էլ փոքր փշուրներ, իհարկե եթե ես լինեի առաջվա երիտասարդը գոզեի, վայ ափսոս, վայ ափսոս, բայց հիմա ինչ ափսոս, ինչ բան, լավ էլ եղավ, որ ջարդվեց, ինչպես ասում են, ճարը կոտրվեց, հաջորդը կգնենք, մենակ դա ինձ դաս եղավ, ինչ դաս, հիմա կասեմ, այդ ափսեն ես վլոգ ունեմ, Խենտան էստեղ խանութ կա, շաբթան խանութ է, այդ ափսեն անցած տարի այդ Խենտանից էի առել, երևիս իմ ուղիղը մի տարի էլ դեռ չեմ օգտագործել, կոտրվեց և շատ թանկ էի վճարել, հիմա այդ մի ափսեի գնով ես կարող եմ ամբողջական կոմպլեկտներ առնել մեկ ուրիշ ավելի մատչելի խանութներից, այնպես որ խնդիր չի, կոտրվեց, կոտրվեց, նորը կգնենք, թող ամեն ինչ ափսեների նման կոտրվեն ու գնան, ինչքան վատ բաներ կա, հեռանան բոլորիցդ, բոլորիցդ, ինձնից նույնպես, հիմա ձեզ պատմում եմ օրվա խորհուրդը սիրելիներս, ուրեմն Նիկոլո Մաքիավելի մտքերից եմ ձեզ ասելու, այսպիսի մի բան, ասում է, եթե դուք թագավոր եք ընտրվել և այդ թագը ձեր գլխին մեծ է,
Այդ թագը կսողա եւ կընկնի ձեր աչքերի վրա։ Եվ դուք այլևս ոչինչ չեք տեսնի։ Որից հետո այդ թագը կիջնի դեպի ականջներ, այդ ժամանակ դուք ոչինչ չեք լսի, թե ինչ է կատարվում ձեր շուրջը։ Հետո կընկնի դեպի ձեր շուրթերի վրա, եւ դուք ոչինչ չեք կարողանա խոսել, ասել։ Ի վերջո այն կսահի եւ կընկնի ձեր վզին, որպես մի մեծ վսկաբ, որը կսկսի արդեն նեղել խեղդել։ Այդ ժամանակ դուք կարող եք տեսնել, լսել, խոսել, բայց արդեն ուշ է։ Ձեր իսկ հպատակները այդ վսկապով ձեզ դեպի մահապատիժ կտանեն, քաշ կտան դեպի ձեզ, կախաղան։ Ինչ է այս նշանակում։ Ուրեմն օրվա խորհուրդը՝ գտնվեք ճիշտ տեղում, ճիշտ պաշտոնում, եւ երբեք ավելորդ մի եղեք։ Զգացեք ձեր դերը եւ տեղը այս կյանքում։ Սա էլ օրվա խորհուրդն էր։ Չգիտեմ, համաձայն եք թե համաձայն չեք։ Կսպասեմ մեկնաբանություններին։ Սիրելիներս, տրամադրող է օրը եւ իմ շատ-շատ հետեւորդների իսկ ցանկությամբ ես պետք է ասմունք եմ։ Ինձ թվում է ձեզ դուր կգա։ Այսօր ընտրել եմ Սիլվա Կապուտիկյանի իմ սիրած բանաստեղծություններից մեկը, թե աչերս քեզ որոնեն։ Եվ եթե գիտեք, լավ, եթե չգիտեք, տեղեկացնեմ չիմացողներին, որ Սիլվա Կապուտիկյանը եւ Հովհաննես Շիրազը եղել են ամուսիններ։ Անկեղծ ասած, այս պահին ես մոռացել եմ, որ թվականին են նրանք բաժանվել, բայց այս բանաստեղծությունը կարոտի պահին, հուզմունքի պահին 1945 թվականին Սիլվա Կապուտիկյանը գրել է եւ իհարկե այն ուղված է Հովհաննես Շիրազին։ Դե ինչ, արտասանում եմ։ Թե աչերս քեզ որոնեն, ես կփակեմ մութ կոպերով, որ աշխարհում քեզ չտեսնեն։ Թե խենդ լեզուս անունը տա, ես կսեղմեմ ատամներով, որ հնչյուն իսկ չշշնջա։ Բայց երբ սիրտ, սիրտս է ուզում ձայնել ու քեզ տեսնել իր դեմ, ինչով փակեմ սրտիս ճամփան, սրտիս լեզուն ինչով փակեմ։ Շատ հրաշալի բանաստեղծություն է, եւ պատգամ որդուս այդ բանաստեղծությունն եմ շատ սիրում Սիլվա Կապուտիկյանի։ Երևի մի երկու բան, այդքան Սիլվա Կապուտիկյանը ասեր չեմ, բայց յուրաքանչյուր բանաստեղծ ունի իր ամենակատարյալ բանաստեղծությունները, կամ էլ ըստ ճաշակի, նայած թե ով ինչն է հավանում։ Մի խոսքով, այսօրվա բանաստեղծությունը նվիրում եմ էլի բոլորիդ, ովքեր հատկապես ասմունքասերներ են։ Դե ինչ, սիրելիներս, հիմա ես անցում եմ իմ տան գործերին, շատ գործեր չունեմ անկեղծ ասած, լվացք պիտի հավաքեմ, տեղավորեմ եւ ամաններ տեղավորեմ, մի փոքրիկ ճաշ պատրաստեմ, շատ փոքրիկ, թեթև, քանի որ այսօր շոգ է, բնականաբար գազօջախի դեմ այդքան երկար չեմ կանգնի եւ կընտրեմ, կնախընտրեմ աղցանային այդպես տարբերակներ։ Ընթացքում, եթե հարմար լինի, կնկարեմ, նորից ձեզ ցույց կտամ։ Որը դեռ արջևում է, կհանդիպենք մի քիչ հետո։ Առայժմ, սիրելիներս, լավ մնացեք, միշտ ժպտացեք, միշտ, ամեն ինչ կանցնի կգնա, չմտածեք, ոչինչ այդպես հաստատ չի մնում։ Դե ինչ, առայժմ, մնացեք ինձ հետ։ Ողջույն, ողջույն, ուրախ եմ, որ դեռ ինձ հետ եք, չեք ձանձրացել իմ վլոգից։ Սիրելիներս, տանից արդեն դուրս եմ եկել, շատ հաճելի տակ է ինձ համար, շոգ է շատ, բայց ես հազիվ տակացել եմ, ինձ համար շատ հաճելի։ Իհարկե ես տանից դուրս գալուց առաջ արևապաշտպան կրեմ եմ քսել, ամեն դեպքում զգուշության համար, քանի որ 32 աստիճան է հիմա մեզ մոտ, եւ դա հավասարազոր է, ասեցի արդեն, մյուս շոգ տակ երկրների 40-42-ին։
Ես գտնվում եմ Վիոլի հատվածում, արդեն դու գիտեք, որ Վիո նշանակում է հին, հին քաղաքում եմ գտնվում, եւ այս հին քաղաքի բոլոր խանութները նախատեսված են հարուստների համար, ցավոք շատ տան խանութներ կան այստեղ։ Հիմա ես ձեզ ցույց կտամ բոլորովին վերջերս վերանորոգված մի խանութ, Լուի Վիտոն լսած կլինեք շատերդ, նախկինում ուրիշ տեղ էր այս խանութը, մի փողոց վերև էր, հիմա բերել են այստեղ են պատրաստել։ Ցույց կտամ եւ իմ խոստացած ռեստորանային փողոցը նորից ցույց կտամ ձեզ։ Դե ինչ, օրվա այս հատվածն էլ փողոցներում ենք անցկացնում։ Սիրելիներս, ես ձեզ մոռացել եմ ցույց տամ Լուի Վիտոն խանութը, որը վերջերս են կառուցել։ Այստեղ նախկինում ձկան խանութ էր, վերանորոգել են եւ դարձրել Լուի Վիտոն խանութը։ Հիմա կմոտենամ ու ցույց կտամ։ Տեսեք, էս էլ մուտքն է, նախկինից բավականին բաներ են պահպանել։ Այս հին գրառումներն ամնաց է։ Շատ թանկ խանութ է, դուք արդեն գիտեք երևի, Վիոլիլում գտնվող խանութները բոլորը թանկ են, սա առավել ևս։ Ուշադրություն դարձրեք շենքերի ճարտարապետական ոճին։ Միշտ ասել եմ, տարբերվում է Լիլի ճարտարապետությունը Ֆրանսիայի մնացած քաղաքներից։ Մեզ մոտ շատ կհանդիպեն գունավոր այսպես շենքեր, տարբեր գույների, ամենտեղ կա գույնս գույն, շատ շենքեր ունենք։ Հիմա գնամ ես այնտեղ մի քիչ նստեմ, հանգստանամ, որից հետո շարունակեմ։ Հետևորդը, ես երեք ձեզ հիշեցրեցի, որ մեզ մոտ հիմա շատ քիչ մարդ կա քաղաքում, նույնը եւ այստեղ։ Սովորաբար այս ժամային ավելի շատ մարդ էր լինում ամբողջ այս հատվածում, քանի որ սա ռեստորանների հատվածն է եւ մարդիկ պատրաստում են ռեստորաններ։ Իհարկե այս պահին դեռ ճաշի ժամը չի, ժամը 6:30-ից սկսվում է, բայց բոլորը պատրաստում են արդեն նստարանները, այդ աթոռներ, սեղաններ։ Մի խոսքով, հիմա ես ձեզ ցույց կտամ այս հատվածը, ամեն դեպքում նոր տարածք է, դուք սա չեք տեսել։ Դե ինչ, սկսեցինք շարունակությունը մեր լավ վլոգի։ Ի դեպ, այս շոկերի հետ կապված մոտոցիկլները ավելի են շատացել մեր քաղաքում, արդեն այսօր որ դուրս է եկել նկատեցի, եւ ձեզ ասեմ, որ մոտոցիկլներ կան, որ ավտոմեքենաներից շատ թանկ արժեն։ Էդ էլ հարուստների բաներ է, էլի, հաճույքներ։ Ահա, արդեն տեսեք այնտեղ հեռվում, չգիտեմ երևում է թե ոչ, հիմա մոտեցնեմ։ Ահա, այսպես արդեն պատրաստել են, այս հատվածը ցույց տամ։ Այս հատ մյուս մասում արդեն մարդիկ կան հայտնված, ամբողջ փողոցը երկարությամբ, հիմա ես ձեզ ցույց կտամ։ Ահա, այս դիմացնել են արդեն շարել, փողոցն էլ սա է ամբողջ երկարությամբ, միջև վերև է գնում, ես հիմա կբարձրանամ եւ ձեզ ցույց կտամ։ Այստեղ 5-ից հետո ճանապարհները փակվում են, սա էլ սկիզբն է։ Ահա, նայեք, ծախ կողմով ես գնում եմ, աջ կողմն էլ է շարած, այսպես սկսվում է, տեսեք ես սալահատակները, փողոցն էլ է նույն ձևի,
հին քաղաքի նմուշներից եք դուք տեսնում, շենքերն էլ նույն ձևով, էլի հին տեղեր կա, որ արդեն երաշտությունն էլ է լինում։ Կամ ու ժամանակ էստեղ իրենք աջալներ էլ են դնում, որ մարդիկ աջալներով ծածկվեն, ստեղ քամոտ հատված է շատ, հավես է, չէ, ահա, ու հետաքրիր նաև, որ իրան գիտեն է, որ ինչքան մարդ է գալու, այդքան էլ իրենց աթոռ ու սեղան են դնում ու պատրաստում ուտելիքը։ Ի դեպ ձեզ ասեմ, չմոռանամ, որ էստեղ եթե ճաշի ժամից հետո գալիս ես ռեստորան և ուզում ես ճաշել, նրանք ոչինչ չեն ունենում, այսինքն հատուկ ճաշի ժամեր գոյություն ունեն, այնպես որ նախորոք եսպես դնում են և մարդիկ արդեն գիտեն, մոտենում են մենյուն կարդում, իրենց ցանկացած ուրեմն ճաշացանկը եթե հարմար է, մնում են այդ ռեստորանում, բայց գրեթե իմ կարծիքով մշտական նույն մարդիկ են գնում տվյալ ռեստորանները, այսինքն ունեն իրենք մշտական իրենց կլիենտները, թե իհարկե տուրիստներ էլ կլինեն, կամ էլ երեկոյան ասենք ենթադրենք ես ցանկացա, բայց մշտական կլիենտ չեմ, նստել որևէ ռեստորանում, այնպես որ շատ գեղեցիկ փողոց է հատկապես սա, երբ որ արդեն ճաշի ժամն է, երուզերը գնում է, տեղ չկա անցնելու ես մայթերով, դե փակ է արդեն փողոցներն էլ, շատ հետաքրքիր ժամանակ է, հեչ որ եթե ռեստորանում էլ չուզենաս նստես, քայլես անցնես, էդ էլ է բավականություն, ասեմ ձեզ անկեղծ։ Ահա, դեռ շարունակում եմ բարձրանալ, որ ձեզ ցույց տամ, տեսնում եք, բոլոր տեղերում արդեն սրանք տերասներ են, այսպես այստեղ ասում, այս տերասներում ներսում էլ տեղեր կա, բայց հիմնականում դրսում են մարդիկ նստում, անգամ ձմռանը։ Ռադուլ, Ռադուլի մոտ, հետաքրքիր այն ինչ ազգ այս ամոտենա, այստեղ է տեսեք սպրոցներով նույնիսկ, Ռաուլ, հա հերվիզ լավ չկարդացի, շե Ռաուլ, այսինքն Ռաուլի մոտ, տոլ մի հոտ եկավ, նմանատիպ հոտ եկավ, հետաքրքիր այն չեն պատրաստում։ Ես էլ ասում եմ, որ կարող եք էստեղից տանել ուտելիքը, սա էլ չինական է։ Հին, շատ հին շենք է այդ շենքը։ Ահա այն կոմն էլ կա ռեստորաններ, էլ չբարձրանամ։ Տեսեք ինչքան գեղեցիկ է։ Սա էլ նույն փողոցը, արդեն վերևից եմ նայում, տեսեք ինչ հավես տաքսի է,
Դե ինձ սիրելիները, ձեզ դուր եկավ թափառել մեր հին լիլ քաղաքի փողոցներում։ Կարծում եմ, այո, շատ գեղեցիկ է, անտիկ, ամեն ինչը հնարավոր չէ այսպես նկարելով ցույց տալ։ Պետք է սեփական աչքերով տեսնել։ Դե ինչ, առայժմ լավ մնացեք սիրելիներս, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Գրկում եմ բոլորիդ, առողջ եղեք, պաչիկներ։